Բարի օր, հանրային ռադիոյի եթերում առանց տողատակի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Լևոն Սարդարանն եմ, այսօր իմ զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի եւ իրավունքի ինստիտուտի տնօրեն Էմիլ Օրդուխանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Օրդուխանյան, ենթադրում եմ մինչ այն պահը, երբ մենք արդեն եթերում կլինենք, երկրորդ ընթերցամանվել կընդունվի օրենքի նախագիծը, որը քաղաքական իշխան ուժ է ներկայացրել ընտրական օրենսգրքում փոփոխություններ, որոնք սահմանափակումներ են մտցնում ընտրական իրավունքի դեպքում, նախ փորձենք հասկանալ ինքը իրենց ինչ է ներկայացնում, ինչ են առաջարկում։ Ըստ էության առաջարկը հետևյալն է, որ այն քաղաքացիները, որոնք երկարատև բացակայում են Հայաստանի Հանրապետությունից, այդ ընտրելու իրավունքի հաշվի առնելով նաև վերջին զարգացումները եւ ըստ էության նաև կարելի համարել դա միջադեպ, որպես այդպիսին, այսինքն միայն ընտրության ժամանակ են գալիս 1-2 օրով եւ հետո նորից արտագաղթում են, թեև դրանով լրջորեն նաև ազդում են ընտրության արդյունքի վրա եւ նաև չեն կրում ըստ էության այն հետևանքները, որոնք որ ձևավորվում են։ Համենայն դեպս կարծում եմ այս իրավիճակով պայմանավորված նախաձեռնված օրենսդրական փոփոխություն է, որովհետև ընտրությունը ուղղակի քաղաքական գործընթաց չէ, քվեարկությունը ինքնին ունի նաև իր իմաստը, այսինքն դրանով որոշվում է առաջիկա 5 տարիներին պետության զարգացման, այսպես ռազմավարությունը, ասենք, ուժերի դասավորությունը եւ այլն, եւ այստեղ քաղաքական եւ նաեւ քաղաքացիական պատասխանատվության բարձր զգացում ունեցող մոտեցմամբ պետք է մոտենալ այդ հարցին, իսկ եթե ուղղակի մարդիկ այդ դեպքերը ինչպես ցույց տվեցին գալիս են այնքան որ քվեարկեն ու գնան ու այլևս կապ չունենան այն ամեն այդ ինչ որ պետությունում տեղի է ունենում, դա ձևավորում է այնպիսի իրավիճակ, որ քվեն ուղղակի իրացվում է հենց այնպես, առանց հասկանալու դրա կարևորությունը, դրա արժեքը եւ թե ինչի դա կարող է հանգեցնել։ Ինչի արժեքը լավ էլ գիտեն, ասում էին։ Ну, այդպես ասում են, բայց ի՞նչն է հետաքրքիր, որ դեպք եղավ, չէ, շատ այդպես արդեն տարածված, որ մարդ կար ասում էր ժամը 7-ին պետք է գնամ, հետո ինչ կլինի, ինձ հետաքրքիր չի։ Այսինքն ցույց է տալիս, որ այդ մարդկանց համար այդ ընտրություն կատարելը, իդեպ ընտրել կոնկրետ ուժի օգտին եւ չկապել իր կենսագործունեությունը, իր կյանքը այդ պետության հետ։ Այսինքն այդ քաղաքացի լինելը միայն անձնագիր ունենալը չի, քաղաքացի լինելը նաև այն պատասխանատվությունն է, որը պետք է կրես սեփական պետության նկատմամբ եւ նաև քաղաքացիական այս գործընթացը ոչ միայն քվե տալով է պայմանավորվում, այլ նաև այն հետևանքները եւ արդյունքները կրելով։ Ինձ թվում է սա նույն է պայմանավորված։ Տեսեք, Արծվիկ Մինասյանը, եթե չեմ սխալվում, դեռ առաջին ընթերցումից առաջ հայտարարեց, որ եթե օրինագիծ այնուամենայնիվ ընդունվի, այն տեսքով որ ներկայացված է, ընդ որում փոփոխություններ եղել, եթե նախկինում առաջարկում էին 1 տարվա կտրվածքով նայել, հիմա 2 տարվա կտրվածքով են նայում, առնվազն 1 տարի ընտրություններից ինչ-որ ժամանակ առաջ 1 տարի պիտի Հայաստանի Հանրապետությունում եղած լինի, բացակայած չլինի, որ կարողանա մասնակցել ընտրություններին։ Մի խոսքով, Արծվիկ Մինասյանը ասաց, որ հենց ընդունվի, հաջորդ օրը իրենք դիմելու են սահմանադրական դատարան, սահմանադրականությունը այս օրինագծի վիճարկելու դրամաբանությամբ։ Հիմա եթե փորձենք այս սահմանադրության տեսանկյունից նայել, որքանով է սա սահմանադրական։ Ну, բնականաբար իրենք իրավունք ունեն դիմելու եւ սահմանադրականության հարցը որոշող միակ մարմինը հենց սահմանադրական դատարանն է։ Թող դիմեն, տեսնենք ինչպեսին կլինի արդյունքը, եթե իհարկե դա այդտեղ կա իրավունքի սահմանափակում, բնականաբար սահմանադրական դատարանը պետք է պատշաճ որոշում կայացնի այս մասով, հակառակ դեպքում ես կրկնում եմ նախորդի միտքը, այդ քաղաքացիական պատասխանատվության հարցը շատ կարևոր է պետության զարգացման համար, եթե իրավունքի սահմանափակում չեն գտնի, բարձր դատարանը չգտնի, բնականաբար այդ օրենքը այդ մասով էլ կմտնի ուժի մեջ, ուղղակի ուզում հիշեցնել, որ ընտրական օրենսգիրքը ամենաշատ փոփոխվող օրենսգիրքն է եւ չբացառենք, որ մինչեւ հաջորդ ընտրություններ էլի կարող են փոփոխություններ տեղի ունենալ, թեկուզ այդ ժամկետների տեղաշարժի մասով։
Եվ մի հարց էլի այս թեմայով, ես օրինակ լավ չհասկացա այդ հապշտապության իմաստը, որտեղ իրականում ազգային ժողովը արդեն ըստ էության գնացել էր արձակուրդ արտահերթ նստաշրջան, հրավիրվեց, այս ամենը կարելի էր անել, ասենք սեպտեմբերին, երբ արդեն նոր խորհրդարանը կսկսեր աշխատել, որտեղ քաղաքացիական պայմանագիրը էլի ունի բացարձակ մեծամասնություն, այսինքն այս օրինագիծը էլի այն ժամանակ կանեին, հիմա ինչու հիմա, ինչի այսպես շտապ։ Դժվար է ասել, ուղղակի կարող եմ ենթադրել, որ եթե դա նաև վերաբերել է լինելու տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությանը, ապա այս հանգամանքով կարող է պայմանավորված լինել։ Հակառակ դեպքում, եթե համապետական ընտրությունների մասին է, այո, ձեր դիտարկումը բավականին տրամաբանված է, որ հաջորդ ընտրությունների 5 տարի հետո կարող են լինել, կամ եկեք չբացառենք, չենք կարող դեռևս ասել, այս նոր խորհրդարանը դեռ մանդատները չեն վերցել, թեև արդեն ակնարկներ կան, որ դա լինելու է, բայց կարող է եւ որոշ ուժեր պատրաստվում են արտահերթ ընտրությունների եւ սա նաև կարող է կանխարգելիչ լինել հաշվի առնելով այն իրողությանը, որին բախվեցինք այս ընտրության ժամանակ, այսինքն այդ ընտրական կազմակերպված ներգաղթը եւ հետո անմիջապես արտագաղթը, որը բնականաբար ազդեց ընտրությունների արդյունքների վրա։ Համախառն ներքին արդյունքի վրա էլ ազդեցություն ենթադրում։ Հիմա տեսեք, հետընտրական զարգացումների մասին խոսենք 7 դիմում սահմանադրական դատարանում, վաղը չեմ այսօր ենթադրում ենք, որ սահմանադրական դատարանը կհրապարակի իր վճիռը, բայց մի քիչ առաջ ընկնելով, հիմա տեսեք, ըստ էության տպավորություն կարող է ստեղծվել, 7 ուժ ընտրություններին մասնակցած դիմել է սահմանադրական դատարանին, պահանջելով չեղարկել ընտրությունները։ Ընդ որում այդ 7 ուժից մեկը հանուն հանրապետության կուսակցությունը միակն է, որ ասում է չեղարկեք ընտրությունները, որովհետև այն ընտրակաշառքները, այն փողերը, որ այդ ձախ փողերը, որոնք պատտվել են այդ ամբողջ ընթացքում, ուղիղ ազդել են կամ արտահայտման իրավունքի վրա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Այն մնացածի դեպքում դե ասում են, որովհետև վարչական ռեսուրս է օգտագործվել, կոնտրակերտիկներ են եղել, 3 ընտրատեղամասում ընտրությունների արդյունքները չեղարկվել են, որում 3-ից 2-ի վրա առնվազն իրենք էին պահանջում, որ չեղարկվեն, եթե չեմ սխալվում։ Հիմա տպավորություն կարող է ստեղծել այդ կողմնակի աչքի համար, թե երկրում քաղաքական ճգնաժամ է հետընտրական։ Կա այդ ճգնաժամը թե՞ չէ։ Ես կարծում եմ, նման ճգնաժամ չկա, ուղղակի այն խոստումները տեսեք ուժերը տարբեր են բնականաբար եւ այդ պետք է առանձնացնենք նաեւ դիմումների բովանդակությունը եւ որը ինչ խնդրի մասով է դիմում, բայց նկատենք, որ այն ուժերը, որոնք որ խոսում են, որ իրենք պետք է իշխանություն դառնան եւ դա անկասկած է, ընտրության արդյունքում նույնիսկ այդ գործիքները կիրառելու արդյունքում չստացան հավանաբար այն ակնկալվող մեծամասնությունը, որը որ կուզեն այն ունենալ եւ պարզե այդ process-ը պետք է այսպես իրավական առումով կասկածի տակ դնեին, միևնույն ժամանակ այս օղականացնելուց հետո եթե իրենք վերցնում են մանդատները, նշանակում է նաև այն դիմումները, որ իրենք ներկայացրել են, իրենք էլ այդ դիմումների բովանդակության այդքան չէին հավատում, այսինքն լեգիտիմության հարց կա այստեղ, եթե իրենք համոզված են, որ ամբողջությամբ կեղծված են ընտրությունները եւ եթե իրենք վերցնելու են մանդատները, ստացվելու է իրենք նաեւ դառնալու են այդ ամենի մասնակիցը։ Դե արդեն ակնարկները դրական, օրինակ Սամվել Կարապետյանը 3 կամ նախորդ օրը դրա լրագրողների հետ զրույցում ասաց, որ այդ Տաշիր արենայում կրկեսի շենքում հավաք է եղել համախոհների եւ ասում մոտավորապես 60% եւ ավելը հավաքի մասնակիցներին կողմ էին, որ եթե սահմանադրական դատարան չի չեղարկում ընտրությունների արդյունքները, մանդատները վերցնելուն։ Դասեք, եթե հաշվի առնենք այն բոլոր հաղորդումները, որոնք որ եւ նաեւ փաստարկված կապված ընտրակաշառքների, ձայնագրությունների բացահայտում եւ այլն ասոցացվում են այդ ուժի հետ հիմնականում, ստացվում է, որ հսկայական ռեսուրսներ են չծախսվել ֆինանսական առնվազն եւ եթե մանդատները չվերցնեն եւ ակնկալեն օրինակ նոր քվեարկություն, վստահաբար դա ավելի թանկ է արժենալու կրկնակի էլի նորից ներգաղթի կազմակերպում եւ այլն, այսպես պայմանական ասած ընտրական եւ առանց որևէ երաշխիքի, որ դա կբերի նույնիսկ հավասարազոր արդյունք, որը որ եղել է արդեն եւ այսպես ծանրուկշիռ անելով հավանաբար հասկացել են, որ ավելի լավ է վերցնեն։ Ես իդեպ ի սկզբանե էլ ասեմ, որ իրենք վերցնելու են այդ մանդատները, որովհետեւ
իրենց ձեռնտու է դա լինել խորհրդարանում, ունենալ այդ անձեռմխելիությունը, խորհրդանում առաջ տանել իրենց օրակարգը, որտեղ փողոցում տեսենք հետընտրական զարգացումներ որպես այդպիսին չեղան, այսինքն եթե դա լիներ օբյեկտիվ դժգոհության մեծ ալիք, հաջորդ օրը փողոցը լցվելու էր։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նույնիսկ վարչապետն էր կոչ անում, որ դուրս եկեք, բայց դա տեղի չունեցավ, սա ցույց է տալիս, որ այդ պնդումները, որոնք որ նրանք անում են, այնուամենայնիվ քաղաքական ուղղակի զուտ պնդումներ են եւ դրա հիմքում այսպես օբյեկտիվ պատճառներ չկան։ Ուղղակի պետք է մեր պատկան մարմինները շատ հետևողական լինեն այդ ընտրակաշարքի դեպքերը իրական այսպես պատասխանատվության հասցնելու տեսանկյունից, որովհետև մենք տեսնում ենք, որ նույնիսկ այդքան կանխել եւ բացահայտելու պարագայում, այո, դրանք լուրջ ազդեցություն ունեցել են ընտրությունների արդյունքների վրա եւ այդ ուժերն էլ այդ մանդատները վերցնելով գնալու են խորհրդարանում շարունակելու են իրենց քաղաքական գիծը։ Ինչ արդեն 18 թվից հետո հեղափոխությունից հետո շատ քչերի մտքով կարող էր անցնել, որ Հայաստանում մենք էլի բախվելու ենք այդ ընտրակաշարք երևույթին, հա, որտեվ հայտարարվում էր, պնդում էին, որ էջը փակված է արդեն, նախկիններ էլ այլևս ոչինչ չեն կարողանալու անել, բայց արի ու տես, որ հիմա այդ երևի ամենաակտուալ եւ ամենակննարկվող քաղաքական թեման է էլի։ Ինչու այդպես ստացվեց։ Եթե կա կաշառք վերցնող, ուրեմն կա նաև կաշառք տվող կամ հակառակը, սա ցավալի երևույթ է իրականում, որովհետև քաղաքացին էլ է չէ ինչ որ չափով մասնակից, ուղղակիորեն մասնակից է այդ process-ին եւ եթե կան մարդիկ, ովքեր հակված են շարունակել այդպիսի քաղաքական վարքագիծ, մենք ունենալու ենք այսպիսի լուրջ խնդիրներ եւ նաեւ դրանով ձևավորել ենք այնպիսի խորհրդարան, որը արտահայտում է ոչ թե քաղաքական տեսակետը, այլ այդ ֆինանսական, նյութական շահագրգռվածությունը, որը շատ պայմանական է, շատ իրավիճակային է, որտեղ այդ գումարը ենթադրենք ովքեր որ վերցրել են ծախսելու են, բայց 5 տարի շարունակ դրա հետևանքները մենք կրելու ենք ընդհանուր եւ քաղաքացիները եւ պետությունը որպես այդպեսին, սա նշանակում է, որ պետք է լուրջ աշխատանք տանել, որ յուրաքանչյուրի քվեն իրականում պետության համար այնքան արժեքավոր է եւ այդ գիտակցությամբ պետք է քաղաքացի ձևավորել ուղղակի։ Եթե մենք դա չենք անել, դա կրթությամբ է դպրոցից սկսած պետք է սովորեցնել, որ այդ երեխան, որը վաղը դարձավ 18 տարեկան եւ արդեն ընտրող է, ինքը իմանա թե իր քվեն որքան կարեւոր է եւ դա չի կարող ուղղակի վաճառվել, չի կարող գնվել։ Եթե չլինի ըստ էության այդ ընտրակաշարքի սպառողը, կոպիտ ասած, բնականաբար այդ ուժերն էլ ընտրակաշարքով չեն գա ընտրողի մոտ, այլ կգեներացնեն իսկական քաղաքական օրակարգեր, գաղափարներ, ռազմավարություններ, որոնց հավանություն կտա ընտրողը։ Մոտեցեք, օրինակ Ազատ Արշակյանը այստեղ երևի 2 շաբաթ առաջ հայտարարեց, պնդեց, որ այն իրավիճակը, որ մենք ունենք կապված այդ զանգվածային հրակաշարք եւ այլն, դա պետության ըստ էության հանցավոր անգործության հետևանք էր։ Դուք համաձայնեք այդ տեսակետին։ Բնականաբար քաղաքական ձևակերպում է այդ ամենը, բայց այո, ես որ նշեցի կրթության, այստեղ հարց կա, հանրության այդ աշխատանքի հարց կա, դրանք պետք է նաև պետական ինստիտուտները, առաջնահերթորեն պետք է պետական ինստիտուտները անեն, եւ օրինակ եթե դպրոցում կա հասարակական գիտություն առարկան, պետք է ճիշտ ձևով սովորացնել քվեի արժեքն ինչ է, որ նոր սերունդը, որը վաղվա ընտրողն է, ինքը հասկանա, որ նա ով կցանկանա իր քվեն գնել, առաջին հերթին հենց անպատվում եւ վիրավորվում է իրեն։ Եվ եթե մենք ունենանք այդպիսի քաղաքացի, այդպիսի քաղաքական գիտակցությամբ ընտրող, բնականաբար ընտրակաշարքը ուղղակի դուրս կգա կամ կնվազագույն այսպես ազդեցություն կունենա այդ քաղաքական գործընթացում։ Եթե դա չկա, մարդիկ այո հակվում են երբեմն որոշները վերցնել այդ ընտրակաշարքը, ինչ որ իրավիճակային կենցաղային հարց լուծել, բայց հետո նաև կրել այդ ամենի այսպես հետևանքը, դժվարությունը, ծանրությունը հենց իրենց ուսերին այդ առաջիկա 5 տարիների ընթացքում։ Պարոն Օրդուխանյան, ուրեմն իշխանության կողմնակիցները, այսպես մի քիչ դավադրապաշտական մանդատների վերցնելու թեմային վերադառնանք, թեզ ունեն, ասում են, տեսեք, մինչև հուլիսի 4-ը, այսինքն մինչև սահմանադրական դատարանի
վճռի կայացումը, այսպես ռազմավարական դատար էր վերցրել ընդդիմությունը, այսինքն դիմել էին սահմանադրական դատարան, ինչ որ ժամանակ տալու համար Ռուսաստանին, որը այդ ընթացքում փորձելու էր Հայաստանի Հանրապետությանը ինչ որ տնտեսական ճնշումների միջոցով բերել իրեն հարմար այսպես դաշտ, հա։ Եվ հիմա ըստ էության Եվրամիությունը եկել է Ուրսուլա ֆոն դեր Լայենը արդեն Երևանում է առավոտից։ Ասում է, չէ, մենք ձեզ կօգնենք, որ դուք դիմակայեք այդ ճնշումներին, որ կապեք ձեր գործերը, մոտավորապես այսպեսի հա ժողովրդական տարբերակով ասած։ Հիմա դուք եք գտնում, որ այդ հուլիսի 4 մինչև այդ ռազմավարական դատարներ, որը տրվել էր Մոսկվային Երևանի վրա ճնշումներ գործադրելու նպատակով։ Չբացառենք անուղղակիորեն այո այդ տարբերակի ազդեցությունը, որովհետև եկեք նկատենք, որ Ռուսաստանի Դաշնությունը մինչ այս պահը չի շնորհավորել քաղաքացիական պայմանագրին հաղթանակի հետ կապված, այսինքն այդ զուգահեռներ եթե անցկացնում ենք, տեսնում ենք, որ Ռուսաստանի դիրքորոշումը եւ նաեւ ռուսական տեսակետ ներկայացնող եւ ոչ էլ թաքցնում են, որ այդ քաղաքական ուղու մեջ են հենց այդ ուժերն են խոշոր հաշվով բացառությամբ նույն հանուն հանրապետության, որ դիմել են սահմանադրական դատարան եւ բնականաբար այս ընթացքում այդ տնտեսական դժվարությունները, սահմանափակումները, որոնք կիրառվում են Հայաստանի նկատմամբ եւ ըստ էության անհիմն, սրանք հակառակ էֆեկտն են ունենում։ Այսինքն Ռուսաստանի ճնշումները Հայաստանի արտահանումների հետ կապված եւ նաեւ հիշեցնեմ Զախարովային պնդումները, որ Հայաստանը Եվրոպական միության հետ մերձենում է, իրենք իրենց քայլերով այդ մերձեցումը ավելի են արագացնում։ Եթե իրենք այդ քայլերը չանեին, հավանաբար այսօր Ուրսուլա ֆոն դեր Լայենը Հայաստանում չէր լինի եւ նման հայտարարություններ չէր անի։ Այսինքն տնտեսական ճնշումները ստացվում է, գործնականում ավելի են մեծացնում Հայաստանի տնտեսական դիվերսիֆիկացման հնարավորությունները եւ եկեք նկատենք, որ Հայաստանի արտահանման ծավալները այնպիսին չեն, որ Եվրոպական միությունը չկարողանա այդ խնդիրը լուծել։ Այսինքն մեր տնտեսական պոտենցիալը այնքան մեծ չէ, որ այդ խնդիրները լինեն իսկապես դժվար։ Եթե մենք վերցնենք մեր բնակչության թիվը, դա եվրոպական մի խոշոր քաղաքի բնակչության թիվ է եւ բնականաբար այդ արտահանման հարցերը դրանք այն խոշոր ծավալները չեն, որ եվրոպական կողմը չլուծի կամ ֆինանսապես չաջակցի մեր տնտեսվարողներին այստեղ, նաև իրենց արտադրանքի որակը բարձրացնի։ Այսինքն տեսեք ինչ է տեղի ունենում։ Ռուսաստանի սահմանափակումները բերում են նրան, որ նոր շուկաներ են հայտնաբերվում, այսինքն մեր ապրանքը կգնա այդտեղ եւ նաև մեր տնտեսվարողը բարձրացնում է արտադրանքի որակը։ Հիմա սրանց էֆեկտը իրականում այն ակնկալիքին չի համապատասխանում, որը որ Ռուսաստանը կցանկանար, այսինքն ճնշել, որպեսզի Հայաստանը վերանայի, թեկուզ կապված այդ արդյունքների մասով եւ այլն ընտրությունների չշնորհավորելն էլ է, չէ, նաեւ ճնշման լծակ եկեք հասկանանք ամբողջ աշխարհը, ժողովրդավար աշխարհը եւ ոչ միայն շնորհավորել է, բայց Հայաստանի ռազմավարական դաշնակիցը դեռևս չի շնորհավորել Հայաստանում ընտրությունների արդիվ հաղթող ուժին եւ պարզ է, որ այս ամենը ավելի շատ հեռացնում է Հայաստանին Ռուսաստանից եւ այդ նախաձեռնողականությունը հենց ռուսական կողմից է բխում։ Այդ թվում նաեւ ԵԱՏՄ շրջանակներում, որտեղ վերջին ժամանակ շատ են խոսում նաեւ ԵԱՏՄ-ի հետ կապված Հայաստանի ընտրության մասին։ Արագ ասեք Եվրոպայի գնում թե մնում եք, բայց երբ որ պահը լինի, այդ ամենը ժողովուրդը կորոշի եւ ոչ թե ինչպես մեկ գիշերում էր 2013 թվականին մեկ մարդ կորոշի, թե Հայաստանը ինչ ուղղությամբ պետք է զարգանա։ Եվ այդ մեկ մարդը իմիջալու Սերժ Սարգսյանը չէր։ Ենթադրում եմ։ Լավ, ու ինձ միշտ այս թեման երբ քննարկվում է, Ռուսաստանի գործողությունները բերում են սրան, հեռացնում են, նոր հնարավորություններ են բացում։ Մոսկվայում այդքանը չեն հասկանում։ Գիտեք, իրենց քաղաքականությունը շատ հետաքրքիր է, որովհետև եկեք միայն չկենտրոնանք Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների վրա։ Առնվազն նորանկախ հանրապետությունների հետ հարաբերություններում, այսինքն նախկին խորհրդային հանրապետությունը, Ռուսաստանը իր վարած քաղաքականությամբ բացառությամբ Բելարուսի, այնպես չի որ հարաբերությունները շատ սերտացրել է, էլի։ Այսինքն իրենց քաղաքականության այս
լոգիկան, այս տրամաբանությունը այսպիսին է եւ իրենք ոչ թե ուզում են համագործակցել, այլ ուզում են թելադրել։ Եվ երբ որևէ պետություն ցանկանում է որոշ չափով ինքնուրույն քաղաքականություն իրականացնել, սա դուր չի գալիս Ռուսաստանին։ Պատկերացնենք մի պահ, երբ որ մենք կարողանանք եւ դա լավ կլիներ Ռուսաստանի հետ ունենալ իսկապես այնպիսի հարաբերություններ, երբ կողմերը ոչ միայն մի կողմը պարտավորված կլինի հարգել մյուս կողմին, այլ դա կլինի փոխադարձության սկզբունքով եւ բոլոր ոլորտներում։ Բայց եկեք հիշենք էլի ռազմական անվտանգային հարցերի հետ կապված են խնդիրները, որոնք առաջացրեց մեզ համար Ռուսաստանը ՀԱՊԿ շրջանակներում, տնտեսության հետ կապված, զենքի սպառազինության մատակարարման հետ կապված եւ այլն եւ այլն, իրենք ուզում են ըստ իս որպեսզի բոլորը միայն իրենց շահերի համատեքստում գործեն, բայց խորհրդային միությունը վաղուց փլուզվել է, վաղուց լուծարվել է եւ այս պետությունները քիչ թե շատ ինչ որ անկախություն են ձեռք բերել եւ այո անկախացել են ինչ որ չափով իրենց գիտակցության մեջ։ Հիմա սա է խնդիրը, այսինքն Ռուսաստանի Դաշնության այսպիսի վարած քաղաքականությունը ոչ թե սերտացնում է ըստ էության հարաբերությունները, այլ հակառակը այդ մյուս պետությունների, մյուս սուբյեկտներին ավելի շատ դրդում է, հրահրում է, ստիպում է, չգիտեմ, հարաբերություններ փորձել հաստատել նաև այլ խոշոր խաղացողների եւ մենք այդ հարցում տեսնում ենք թե Ղազախստանի քաղաքականությունը, թե Հայաստանի, թե մնացած բոլոր երկրները, որոնք միայն չեն սահմանափակվում Ռուսաստանի հետ իրենց հարաբերություններով եւ դա չեն դիտում որպես միակ հնարավորը։ Իսկ դուք որքանով եք հնարավոր համարում, թե որքանով եք ճշմարտացի համարում այն պնդումը, թե Սահմանադրական դատարանի որոշումից հետո Հայաստանի եւ Ռուսաստանի միջև կսկսվի երկխոսություն, խնդիրները կհարթվեն, կապրենք ուրախ, բախտավոր եւ երջանիկ միասին։ Չբարձրացնենք նաեւ այդ տարբերակը, բայց քանի Հայաստանը իր ինքնուրույն ռազմավարական առաջնահերթություններով է շարժվելու հայ-ռուսական հարաբերություններում, ինչը ճիշտ է որպես պետություն, էլ ինչ որ առիթներ գտնելու են տարբեր հանգամանքներով իրենց մեղմ ասած դժգոհությունը ցույց տալու, եկեք չմոռանանք, որ ընտրությունները ճանաչեն թե չճանաչեն, դա իրողություն է եւ խորհրդարանը աշխատել է, բայց այդ խորհրդարանը նոր շատ ռազմավարական լուրջ հարցերի պետք է անդրադառնա, այսինքն մենք արժևում ունենք TRIP-ի հետ կապված հարցեր, մենք դեռևս ունենք խաղաղության պայմանագրի ստորագրման եւ վավերացման խնդիր, մենք դեռևս ունենք մեր հարևանների հետ հարաբերությունների, մասնավորապես Թուրքիայի հետ սահմանների բացման հարց, այսինքն բազմաթիվ հարցեր կան եւ մենք ունենք դեռևս որոշ ենթակառուցվածքներ, որոնք շարունակում են մնալ ռուսական կառավարման, այսինքն մեր պետությունում երկաթգիծ եւ այլն, այս բոլորը տարբեր բարակ կամ հաստ տարբեր թելերով, շղթաներով փոխկապակցված են եւ Ռուսաստանը միշտ էլ ունենալու է հնարավորություն ինչ-որ ձևով ազդել, բայց այդ ազդեցությունն էլ ես վստահ եմ, որ մեզ ավելի շատ է կենտրոնացնելու, մեր ջանքերը շատ ավելի է մեծացնելու այդ տարբեր ոլորտներում էներգետիկ եւ այլն դիվերսիֆիկացումն ավելի արագացնելու։ Ինչալ ձերպես թեմայով խոսում է զուտ ռեմարկ անեմ, հա, խոսվում է անընդհատ, որ Ռուսաստանը ունի ազդեցություն, մենք էլ ունենք ազդեցության լծակներ ու չգիտես ինչու բարբերաբար այդ մասին մոռանում են կամ միտումնավոր կամ չիմանալու։ Բնականաբար, այո, մենք էլ ունենք ազդեցության լծակներ եւ Ռուսաստանի Դաշնությունը այսօր այնպիսի միջազգային իրավիճակում չէ, որպեսզի նույնիսկ փոքր շուկաները կամ փոքր ազդեցության լծակները հաշվի չառնի, մենք տեսնում ենք, որ ավելի շատ այսպես խոսույթի մակարդակում Ռուսաստանը շատ ավելի կոշտ է եւ գործնական քայլերում ոչ այդքան կարող ենք ասել, որովհետեւ հասկանում եմ, որ թեկուս գազի հետ կապված չէ։ Հիմա ասենք խոսում են, որ պայմանագիրը կարող է խզեն, դրանից միայն Հայաստանը չի տուժելու, դրանից նաև Ռուսաստանն է տուժելու։ Եթե խզեն օրինակ հայ-իրանական գազատարի հարցը, մեզ համար շատ ավելի արագ լուծելի կլինի, չէ՞։ Այսինքն երկկողմ պայմանագրով դա կանենք, մենք հիմա փաստացի ունենք թեկուզ ավելի փոքր ծավալների, բայց գազի ներկրում ունենք նաև Իրանից, այսինքն ինչքան իրանք ճնշեն, այնքան մեզ համար նաև հնարավորություններ կարող են բացվել եւ կարծես թե ֆոն դեր Լայնն էլ էր դա ասում, եթե Ռուսաստանը շարունակի եւ փակի հայկական արտադրանքի համար
իր շուկան, ապա Եվրոպական միությունը կբացի։ Հիմա ստացվում է, չէ, եթե իրենք դա չանեն, Եվրոպան չգա։ Արդեն հայտարարեցին, որ մաքսային բանը հանում են Այսինքն այդ հարցը արդեն լուծվեց եւ շատ արագ, նույնիսկ 1 ամիս է ըստ էության այս խնդիրը առաջացել է եւ 1 ամսվա այսպես ժամկետում շատ արագ լուրջ հարց է կարգավորվում։ Բայց եթե վերադառնանք Հայաստան-Ռուսաստան հարաբերություններին, տեսեք, 2 օր առաջ այստեղ Ազգային ժողովի ֆինանսահավաքային եւ բյուջետային հարցերի հանձնաժողովի մշտական հանձնաժողովի նախագահ Ծովինար Վարդանյանն էր իմ հյուրը, որը հույս հայտնեց, որ այսինքն ոչ թե հույս հայտնեց, ասես գիտեք ինչ պետությունների հարաբերությունները այդ էմոցիաների վրա չեն կառուցվում, որովհետեւ բայց այստեղ էմոցիոնալ խնդիրը չի։ Հիմա տեսեք, Ռուսաստանը չափազանց հեռու է գնացել Հայաստանի նկատմամբ այդ ճնշման փորձերի, գործում ու որ ես չգիտեմ իրենք ինչպես կանեն կամ ոնց են անել, ոնց են հաջողացնելու, որտեղ սեփական հասարակությանը պիտի բացատրեն, թե ոնց եղավ, որ այսքանից հետո մենք այդպես նստեցինք, պայմանավորվեցինք, որ ամեն ինչ նորմալ է։ Այսինքն ես վախենամ, որ Ռուսաստանը ինքը հետ գնալու տեղ չունի։ Դե հենց այդ իրենց քաղաքականության արդյունքն է, եթե վերցնենք լավ ռուս-ուկրաինական հարաբերությունները, այսինքն իրենք ինչ էին ուզում եւ ինչ էին ասում եւ ինչ իրականություն է այսօր։ Բնականաբար այն իրականությունը չէ, որ իրենք կուզեին լինել, բայց դա գոյություն ունի անկախ նաեւ Ռուսաստանի կամքից։ Հիմա նույնը կարող ենք ասել հայ-ռուսական հարաբերությունների մասին, որպես երկու պետությունների միջև հարաբերություններ, իսկ իրենք ակնկալում են, որ իրենց քայլերը հիշենք էլի ինչ էր ասում Բելարուսի նախագահը, Հայաստանը գնալու տեղ չունի։ Մենք միշտ պետք է սա հիշենք, բայց հակառակը բազմաթիվ դռներ բացվեցին եւ համագործակցություններ եւ դիվերսիֆիկացումներ տարբեր ոլորտներում եւ թրիփ նախագիծ նահանգների հետ ստորագրված փոխնախագահի այց պետքարտուղարի այց եւ այլն, այսինքն որքան հնարավորություններ են բացվում։ Ուղղակի Ռուսաստանի Դաշնությունը մի բան է ուզում, ինքը չի ուզում կորցնել իր ազդեցությունը այս տարածաշրջանում, բայց քանի որ այդ ազդեցությունը հնարավոր էր պահել տևականորեն կոնֆլիկտի առկայության պայմաններում, եւ մենք գիտենք խոսքն ինչի մասին է, այսօր եթե այդ կոնֆլիկտը չկա, նաեւ չկան այդ ազդեցության լծակները, որոնք կարող են նաեւ քաղաքականապես ճնշել այս կամ այն պետության ղեկավարին որոշել ինքնուրույն որոշումներ կայացնելու տեսանկյունից։ Եվ նաև կա մի այլ շատ կարևոր հանգամանք, եթե նախորդիվ մենք մշտապես ունեցել ենք ներքին լեգիտիմության խնդիր եւ մեր իշխանությունները շատ ավելի հակված են եղել այդ լեգիտիմությունը փնտրել եւ ստանալ դրսից, մասնավորապես Ռուսաստանից, այսօր այդ խնդիրն էլ չկա։ Այսինքն ինքնիշխանության խնդիրը, այսինքն լուծվում է լեգիտիմության շեմով։ Հիմա 49 ամբողջ քանի տոկոս է, բայց դա լեգիտիմ տոկոս է։ Եվ դա այնուամենայնիվ լուրջ հենարան է ինքնուրույն քաղաքականություն իրականացնելու համար, հաշվի առնելով նաև այն նրբությունները, որ պետք չէ ուղղակիորեն բախել շահերը Ռուսաստանի Դաշնության հետ, բայց մեզ համար առաջնահերթ են շարունակում մնալ մեր պետության շահերը։ Գիտեք, ես ամբողջ ընթացքում մեկ էլ ինձ մի հարց է հետաքրքրում, ենթադրում եմ, որ դուք շատ ակտիվ հետևում եք զարգացումների։ Այնպեսի տպավորություն է, որ Միացյալ Նահանգները ի տարբերություն Եվրամիության, մի կողմի վրա հով իր համար նստած նայում է ինչ այնտեղ կատարվում, որովհետև ըստ էության հետընտրական փուլում Միացյալ Նահանգները չկա։ Միացյալ Նահանգները ըստ էության իր քաղաքականությամբ արդեն ցույց է տվել, որ այս տարածաշրջանի եւ մասնավորապես Հայաստանի Հանրապետության հարավը իր համար ռազմավարական շահերի տիրույթ է եւ բնականաբար Միացյալ Նահանգներին պետք է Հայաստանի Հանրապետության ներսում կայունություն։ Եվ քանի որ չկա այդ բողոքի ալիքը եւ հնարավոր էլ չի դա գեներացնել, հաշվի առնելով որ նաեւ շատերը ովքեր քվեարկել էին արտագաղթել են նորից։ Պարզ է, որ լուրջ զարգացումներ չեն լինելու այս իմաստով, որոնք մեր ներքին կայունությունը խաթարելու են եւ սպասում են ըստ էության այս process-ները ավարտվի նաեւ Սահմանադրական դատարանի
որոշումով եւ զարգ տան այն արդեն առարկայացնեն այն փոխադարձ ստորագրված պայմանավորությունները եւ համաձայնությունները, որոնք գեոստրատեգիական նշանակություն ունեն եւ դրանք, այսինքն Ռուսաստանի եւ քաղաքականությունը ըստ էության թույլ տվեց Միացյալ Նահանգների մուտքը այս տարածաշրջան։ Այստեղ էլ ռազմավարական տեսանկյունից Ռուսաստանը հաջողություն չունեցավ։ Շնորհակալություն զրույցի համար։ Հիշեցնեմ այսօր իմ զրուցակիցն է Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի եւ իրավունքի ինստիտուտի տնօրեն Էմիլ Օրդուխանյանը։ Ես Լևոն Սարդարյանն եմ, կհանդիպենք արդեն վաղը նույն ժամին, նույն վայրում։ Հաջողություն եւ համբերություն բոլորիս։